ռոններ դաս 5-րդ այսօր խոսելու ենք իսլամի մասին իսլամ կամ մեր մոտ շատ ընդունված է մուսուլմանություն կամ մահմեդականություն անվանումը ասեմ որ մուսուլմանները չեն սիրում մահմեդական անունը սա իրենց համար վիրավորական անուն է ավելի շատ իսլամ կամ մուսուլմանություն որովհետև Հիմա որ իսլամ բառը հաստանանք ինչ է, ավելի կпадկերացնենք թե ինչու։ Իսլամ նշանակում է հնազանդություն եւ քիչ առաջ մեքենայի մեջ աստվածաբանական դաս էի լսում, իսլամի մասին չէր, բայց իսլամից խոսեց եւ մի բան իմացա, որ մուսուլմանները այդ հնազանդությունը, որ իրենց կրոնի անունն են դարձրել, միջայլոց Salam, Shalom, այս հաղորդում բառից է նաև սա գալիս։ Եվ հնազանդության بەرած խաղաղության իմաստը ունի, ասած այդ ուսուցիչը, профессоրը, որը դասավանդում էր, թեման Հինգտակարանյան ուսուցումների թեմա էր, ասած որ մուսուլմանները, որ իսլամ են ասում, հնազանդությունի նկատի ունեն Աբราհամի հնազանդությունը, երբ որ Աբราհամը նազանդ վեց աստյուն եւ իր որդուն մենք գիտենք որ աստված աշունչ ասում է իսահակին պատրաստել զոհաբերել բայց մուսուլմանության մեջ այդ նույն պատմությունը տեղի ունենում այլ վայրում արաբական վերակղզում մեկայի մո, մոտեր մոտերքումա դա եւ ա, արդեն զոհաբերում ա ոչ թե դե հստ իսլամանական այդ պատմության մուսուլմանական մտեցմած զոհաբերումա ոչ թե իսահակին այլ զոհաբերումա իսմայելին գիտեք երևի պատմությունը որ աստված հետո խոյա տալիս եւ ողջակեզի համար հոգա տանում իսլամը քրոնական ուղույցն է որը հիմնադրվել է մերթվարկության քրիստոսից հետո 7-րդ դարում մուհամեդ ինենք ու չում են մարկարե մուհամեդ մուհամեդի կողմից եւ այդ իսլամ բարի բոլի մասին խոսեցի զրանով շեշտադրում են նվիրվածությունը եւ հնազանդությունը աստծուն աստծու մասին էլ իրենց պատկերացրած աստծու մասին էլ խոսենք եւ ըստ մուսուլմանների ինչու ասացի որ մահմեդականություն բառը չեն սիրում մահմեդ, մահմեդականություն բառը առաջացել է մուհամեդ անունից մուհամեդի հետևորդներ եւ իրանք չեն սիրում ասում են որ մենք մուհամեդի հետևորդներ ենք մենք աստծու հետևորդներ ենք եւ Թե մուհամեդին ընդունում են մեծագույն մարգարե բայց մուհամեդի մուհամեդը չի կենտրոնում իսլամի այլ կենտրոնում իրենց պալլահնե որը հենց Աստված է նշանակում։ ա, Երևի Աբราհամի պատմության այդ միասին, ասես, շեշտեմ նաև, որ ընդունում են հին գտակարանի պատմությունները մեծամասամբ Նոյին, Աբราհամին, նաև Հիսուսին ընդունում են, բայց ոչ Աստվածաշնչյան Հիսուսին։ Որովհետև իրենք չեն ընդունում օրինակ որ Աստու որթի լինելը և ընդունում են քույսից ծնված լինելը են լինել է, ընդունում փաճը հարությունը ասպես ես իրենց փորձ կերածումների իրականում չի մահացել այլ սա այլ թույլ կողմերից է իսլամի որովհետև իրենց падկերածումը ոնց որ ձևացրել է որ մահացել է պես իրականում չի մահացել սա սղալ մոտեցում է երբ եք, եւ երբեք իրենց падկերածած մեծ մարգարեն չի կարա ինչ որ բան ձևացներ։ Գնանք առաջ հիմնական հիմնադրման իսլամի հիմնադրման պատմությունը, գիտենք արդեն Արաբիաում, Արաբական թերակազմում Մեքка քաղաքն ա կենտրոնում Մեքքան այսպես սաչմերուկային քաղաքեր կոնավաճառներ են տեղի ունենում, արդեն առևտրուր է այդտեղ շատ տեղի ունենում եւ նաեւ եթե ժամանակ հեթանոսական ածարներ կային մարդիկ գալիս էին հեթանոսական տաճարներում երկրպագություն անելու այն ժամանակի իրանց ժահստվածներին եւ այդ ցեղներ, որի որը իշխանություն ուներ եւ վերահսկում էր Մեքայի հեթանոսական աշտամունքը։ Մուհամեդը այս ցեղից էր։ Ամենա կենտրոնը իրանց հեթանոսական աշտամունքի դա ծև երկնակարներ, որը ադուկ Անուննի կաաբա եւ կաաբան հեթանոսական աշտամունքի կենտրոններ։ Առաջ ցանցելով ասեմ, որ երբ որ Ահա Մուհամեդը հիմնադրեց Իսլամը, ինքը բոլոր հետանոցական աշտամունքները վերացրեց, բացի Կաբայիից, Կաբան հիմա Մեքկայում է եւ երբ որտե՞ս է գտնեն գնում են hostages-ական եւ պատդվում են, հենց Կաբայի շուրջը են պատդվում, այսինքն այդ աշտամունքը ի՞նչ վերացել։ Գիտենք արաբները, աստվածաշնչից գիտենք եւ դա gahnik չի որ արաբները առաջացել են Աբราհամի որդի Իսմայելից։ Եվ Իսմայելը այդ ավանդության արաբների նախահայրն է։ Ամ Մեր թվարկության Քրիստոսից հետո 7-րդ դար եւ այն ժամանակ ոչ միայն եspես բազմաստվածություներ այնտեղ, այլ ապրում էին նաև միաստվածության հետևորդներ, ունոթեիզմի հետևորդներ, որոնք քրիստոնյաներն ու հրեաներն էին։ Այդ տարածքում կային քրիստոնյաներ եւ հրեաներ եւ համատեղ ապրում էին եւ Մուհամեդը շատ շփվել է իր anthrac-ից։ Եվ հին գտակարանյան պատմությունները Եվ Նոր կտակարանյան պատմությունների եւ Հիսուսի մասին շատ բաներ կա։ Մուսուլմաների սուրբ գիրքը Ղուրանն է համարվում, եւ Ղուրանում շատ բաներ կա, որ այս հաստատում է եւ հասկանում ենք, որ ինքը վերցրել է դա Աստվածաշնչից, քրիստոնեությունից, եւ շատ բաներ դրյաների հետ հաղորդակցության ժամանակ վերցրել է հին կտակարանից։ Ինչպես Մյուս քրոնների հիմնադերման Պարագայը Մուհամեդն է մեծ հակազդեցության է հանդիպում սկզբում ասեմ որ ինքը շատ հավատարիմ աշխատողալինում երիտասարդ շատ լավ իրա գործանում է իսլամանության ողակների մեջ իր ողակները կարծես տա կա, եւ ազնիվ աշխատած էր եւ շատ մի հարուստ կինալ լինում որ հավանում է Իրան եւ ճնայած տարիքի տարբերությունը մոտ եթե ճամս խալվում 15 տարի մեծ էլ լինում Իրան ամուսնանուհի երեխաներ են ունենում ըը ընդ որում եթե ճամս խալվում միայն աղջիկներից մեկն է Իրանից երկօր ապրում այսինքն հետագայում մահանում են երեխաները մեծ հակազդեցության է հանդիպում եւ քանի որ իրեն դեմ էին հետանոսական աշտամունքին, հետանոսները ստիցում են հալածել եւ ինքը ստիպված է լինում փախչել, փախչում է Մեքայից եւ գնում է եւ յաթրիբ, հետս մուսուլմանական թվագրությունը սկսում այս, Ախուստից, է այս ախոստից։ ը կոճվում, ն փախուստն է, եւ այդ փախուստի օրվանից, որ երբ որը այս փախնումա, իրանց, եթե տեսած կլինենք մուսուլմանների ամսաթվերը, տարեթիվը, որ թվականնա հետա Քրիստոսից ունդի տարեթվից, այսինքն մեր թվարկությունից, մեր օրացույցից, եւ իրենք հաշվում են հենց այս փախուստով։ Փախնումա այդ քաղաք, որը հետագայում Ավելան բանում է Մեդինա, հիմա հայտնի է Մեդինա անունով, Մեդինան բառացիորեն նշանակում է Աստու մարկարեի քաղաք։ Եվ Մուհամեդը դառնում է հմուտ քաղաքական գործիչ Մեդինայի առաջնորդը, շատ երկար չխոսեմ այս մասին, հետո ամրանում է, հզորանում է եւ գնում է գravում է արդեն Մեկան եւ այնտեղ հաստատում է իր իշխանությունը։ Դրան որ ճակոմա աշու սերփավայր եւ ինքը մուսուլմանությունը այդպես հաջողություն ունեցավ, որով այդ ศาสնությունը ուջի ուջի ավետարանչության կրոնն էն կոչվում։ Այսինքն սրի ուժով մուհամեդի կանոններից մեկը սրի ուժով պատcan դարձրեք մուսուլման։ Եթե մի երկիր գրավում են, ենք հայրենի շատ ուժով ընձելա պատճառով, եթե մի երկիր գրավում են, ասում են կամ դառնում եք մուսուլման կամ սպանվում եք։ Եվ այսպես, քանի որ միաբանվեցին, ուժ դարձան, իրենք միանգամից 100 տարում շատ մեծ տարածում գտան։ Մուհամեդից հետո ընդամենը 100 տարի անց մեծ տարածում գտան եւ Հուսեյն Աֆրիկան Ավ եւ Մերզա որ արևելքի տարածաշրջանի շատ երկրներ դարձան մուսուլմանական բանկ իսլամի հավատալիքներին իսլամի հավատքը հիմնված է մուհամեդի ուսմունքների վրա նա ասում էր որ հեշտակի ահանդիպում եւ հեշտակն ասում էր ես միայն սա տարբերվում է աստվածաշնչի ներշնչվածությունից մենք աստվածաշունչը ասում ենք որ հեղինակները աստծո հոգով ներշնչվել են եւ իրեն գրի են առել Մհամեդը ասում էր, ես ընդամենը գրիչն եմ, ես ուղակի բառացիորեն ինստալադրել եմ ոնց որ Աստուծո #ը եւ ես դա գրի եմ առել, բայց գիտենք, որ շատ հակասություններ կան։ շատ հակասություններ ուրանում, եւ մենք հասկանում ենք, որ դա չի կարող Աստուծուց լինել։ իրականում տնում են, որ սա միակ ճշմարիտ հայտնությունն է Աստուծոց։ Ալլահին ընդունում են որպես Միակը եւ Մուհամեդին որպես նրա մարգարեի։ Թեեվ այլ մարգարեներ նույնպես ընդունում են, բայց դրանցից մեծը ըստ Մուհամեդի եւ ըստ Ղուրանի ինքը Մուհամեդնա եւ ասում են, որ պիտի Ղուրանի մարդը հավատարիմ մնա, որպեսի պարգեվատրություն ստանա, այլապես կհիտնվի դժոխքում։ Իմինչ այլոց իրենց փրկությունը չոթ ար벌վում է քրիստոնյաների փրկությունից քրիստոնյաների մոտ គ្រկությունը հավատքով է եւ շնորհ քնա բորձում եւ փրկվում են նրանք ովքեր մեղքերի ներում են ստանում իսկ մեղքերի ներում ստանում են այն հիմքի վրա որ Քրիստոս Խաչի վրա վճարել է մեր բոլորի մեղքերի համար եթե մենք հավատում ենք Քրիստոսին ոչ թե հավատում ենք որ ինքը կա այլ հավատում ենք որ իր ասածները ճշմարիտ են եւ մեր կյանքը փորձում ենք ապրել Այդպես Աստված շնորհ կանում մեզ, որտեւ մենք բոլորս մեղքեր են գործել, եւ եթե մեր մեղքերը չներվեն, մենք չենք փրկվի։ Եվ եթե հավատում ենք եւ հնազանդվում ենք Քրիստոսին, Աստուծքն նոր կնա գործում, Քրիստոսը բարեխոսում ասում է, ինքե ինք հավատում ես իր համար վճարել եմ խաչի վրա, եւ մեզ փրկության հարցում օգնում է Քրիստոսի վճարը, որ խաչի վրա վճարեց։ Դրա համար մեր մեղքերը ներվում են ու մենք լինելով մեղավոր մարդ, բայց ապաշխարած, այսինքն մեր մտածումը մեղքին փոխած մենք գերվում ենք։ Իսլամը մոտ այդպես չի։ Շնորհքի գաղափարը ընդհանրապես չկա, եւ այնտեղ ուղակի կը շրվում են կշերքով, ա մարդու բարի գործերը մինը ժարի վրա, ճար գործերը մինը ժարի վրա, եւ եթե բարի գործերը ավելի շատ են եղել քո կյանքում, քան ճար գործերը, գերվում ես, իսկ միադել շատ հեշտ ճանապարհ կա ուղիղ ճանապարհ։ Սկան մեք չէ որ սա իսլամն է, սա այդպես չի<body>อิสլամը sense-a ներկայացնում ընդրությունա։ Գինա sense-hes փնկվելու չէ։ Սատանան հորինել է այս բոլոր կրոնները, որպիսի եղի այն միゃք ճշմարիտ ճանապարհից, որը Տեր Հիսուսը ասաց. ինձանից բացի ուրիշ ճանապարհ բրբցան գոյություն չունի։ Ով ինձանից առաջ կամ հետո գա, ինքնասման ինձանի ծառաճովքեր խափ եկերեն խափե բաներն, բայց Պողոս Արաքյալ նաև ասումա որ եթե գան ու Քրիստոսի ավետարանին հակասող դրույթներ քարոզեն, իմացեք որ իրեն խափե բաներ են, ուզում են ձեզ մոլորեցնել, որ իրենց հավատակ ու չփրտվեք։ Հիմա իսլամը ասումա կշրելու են բարի ու ճար գործերը, եւ եթե բարին ավելի շատ լինի, քան ճարը կբերկվեք։ Բնականաբար պատկերացրեք միլիոնավոր, գուցե միլիարդավոր մարդիկ հավատան սրան եւ ապրեն մտավարապես ավելի շատ բարի գործեր անելով քան չար եւ կանգնեն դատաստանի առաջ։ Ինչա տեղի ունենալ։ Դրա համար մենք լուսավորվացնելս այն մարտիկով, այդ սավարից դուրս է եկել, պիտի աղոթենք այս մարտք անց համար, որովհետեւ շատ շատ միլիարդավոր, որ սապված են եւ դատաստանի օրը անակնկալի են գալու։ <վեյ> Իսլամում հինգ հիմնաշյուններ կան։ Իսլամը այդ հինգ իրեն իրենց, իրենց կրոնը հիմնված է այս հինգ հիմնաշյուների վրա, որոնք պարտադիր են բոլոր մուսուլմանների համար։ Եվ իրենք անընդհատ կրկնում են, խորհում են սրանց շուրջ։ Եվ առաջինը դա հավատքի դավանությունն է, որ կոչվում է շահադա որ որ մուսուլմանները է հրաապարական դավանությունը անում են, դավանում են Ալլահին որպես միակ Աստծո եւ Մուհամեդին որպես նրա մարգարեի։ Ա երկրորդը աղөтելու պարտականությունն է, որ այդի համաշխարհի շատ հետաքրքիր բառ է Սալաթը կոչվում։ Իսլամի հետևորդները պարտավոր են ունենալ մանհատական եւ համընդհանուր աղոթքներ աղօթքը անհատականը ցանկացած վայրում կարող լինի համընդհանուրը մսկիթի անչողի կողմից է առաջնորդվում immediate ասում են որ զանգեր չեն հնչեցնում այսպեսի ավանդույթ կա որ մուհամեդը արաբել է զանգերի ծայնից դրա համար զանգեր չկան իրենց մսկիթներում Օրվա մեջ 5 անգամ հնչում է աղօթքի կանչը Լուսաբացին քեսորին ցերեկը մայրամուտին եւ մութն ընկնելիս։ Ամենպես առողակար կեր կան, ջրի մաքրման, անապատում ազաի միջոցով որտեղ ջուր չկա, աղօթողները դեմքով կանգնում են դեպի մեքան, աղնիր ասում գուրանի առաջին դուխը, հետո այսպես տարբեր կերպեր կանգնած շենքերի վրա, նստում են, կանգնում են ողջ ընթացքում, աղնիր ասում են ᱟᱣᱚᱴքին ու այս խոսքերը։ Եթե մենք Տեր Հիսուսի զսուշացումը որ աղոթեք, այսինքն չլինի ձեր աղոթքը անընդհատ հետանոցների նման, որ նույն բանը անընդհատ կրկնեք, Տերիս ցուրի իշփաներ սովորեցնում, ասում է ձեր աղոթքը լինի հաղորդակցություն Օրհեն։ মুসলմաների մոտ դա ավելի շատ անընդհատ նույն խոսքերը կրկնելն է, եւ էստեղ նաեւ տեսնում ենք այս կարևորագույն արբերությունը։ Այդօր թիմնասյունը ընտաներ տալնա յուրականջուր մուսուլման պարտավոր է եկամտի մի, մի մասը նվիրաբերել բարեգործության կամ սքիթից ծախսերի կամ աղքատների մասին հոգալու նպատակով։ Տարբեր են այդ մասնաճաշինները, իսլամն ունի տարբեր ուղեցուններ՝ Մյուսը Ռամադանի պահքնա, 9-րդ լուսնային ամսում վասջենութուն արևածագից մինչև մայրամուտ հատուկ աղօթքներ ը մյուսը եւ վերջինը դա գնացությունն է դեպի Մեքка, որ մուսուլման, ցանկացած մուսուլման, այսպես պարտադիր է, որ կյանքում գոնե 1 անգամ ունենա այս օթագնացությունը ու եւ հայերի մեջ էլ սա ընդունված է եղել, բայց ոչ որպես մեկը գնացող օթագնացություն, այլ եթե պատմություն ներկայացել եք հաճի անունը ծանոթ կլինի ձեզ, ով գնում է Երուսաղեմ հաջը ինն ավելացնում, բայց դա իրականում մուսուլմանական անունն է, որ Մեքկա գնացողների անվան վերջում հաջը են ավելացնում, կամ անվան սկզբում։ Դա այլ ուխտագնացությունն է, որ այսօր էլ շատ տարածված է։ Ալլահի մասին մի փոքր խոսեմ, Ալլահը եղել է այն ժամանակի հեթանոսական աստվածներից մեկը։ Եվ եղել է ամենահզոր աստվածը և Մուհամեդը էսպեսի հայտնությունն է ստացել, որ ինքնն է միակ Աստվածը, մնացածը բոլորը այդպես սուտ աստվածներ են, և այդ մեկ եթանոսական աստուն դարձրել է իսլամի Աստվածը։ Ալլահ բառը հիմա հարաբերեն նշանակություն է, Աստվածը նշանակում, բայց արդեն սկզբում իմացակ, որ ինքը աստվածներից մեկն է եղել։ Ինչու՞ Շատ քրիստոսյաներ մուսուլմանական երկրներում որ ծառայում են, այդ բառը օկտագորցում են եւ այդ բառի մեջ չի խնդիրը, բայց մենք գոնե քրիստոսյանական դասընթացի, գրոնների դասընթացի մեջ պիտի հասկանանք, որ մուսուլմանների պաշտած Ալլահը, Աստվածաշնչի աստված Աստվածը չի։ Ինչու՞։ Որովհետեւ ոչ թե Անունն է այդտեղ կարևոր, այլ բնույթը, այն Աստված, որ ներկայանում աղուրանի մեջ, այն Աստված, որ ეს զբունքներ ਆ փոխանցում թե վերկության թե մարդկանց հանդեպ վերաբերմունքի թե մարդկանցից ունեցած պահանջների առումով այն նույն աստվածը չի որ մենք հանդիպում ենք աստվածաշնչում այսքան խնդիրը նա չի հիմա շատ այդպես եկումենի շարժումներ կան որ ասում են մենք էլ նույն աստուն ենք պաշտում ինչ որ մուսուլմանները ինչ իմանանք նույն աստուն ենք պաշտում թե ոչ Անգամ քրիստոսյաների մեջ հաճախ ես տեսնում եմ դիմացին, ասում են, ասում է, ասում է, ես քրիստոսյան եմ, բայց նույն Աստծուն չի պաշտում։ Չէ, իր Աստված իրան ասում է, որ ասենք, չկտեմ, չի գidem։ Ուղանալ է այդպեսի մեծ մեղք չի կամ շնանալ է այդպեսի մեծ մեղք չի։ Կարևորը դու բարի լինես։ Լիստոնիայա ու ասում է, իմ Աստված ինչ սենս է ասում, ես ասում եմ, մենք նույն Աստծուն չենք պաշտում։ Որովհետև իմ Աստված, Աստվածաշնչի Աստվածն է, եւ այդպես չի իմ Աստված ներկայանում։ Մարդիկ դրա համար շատ կարևոր է, որ ովքեսի մենք Աստծուն ճանաչենք, որովհետև մենք չենք կարա այդ մարդկանց ոգնենք, եթե չհասկանանք, որ իրանք խափված են եւ իրանք ասելով, որ մենք Ադամին ու Եվային Արարած Աստուն ենք ճաշտում, իրանք իրականում ճաշում են մեկ ուրիշ Աստու որին ներկայացրելա Մուհամեդը։ Այլ ոչ թե իրական Աստուն, որ ներկայացած է Աստվածաշնչի Գեջերի Մեջ։ քիչ ժամանակ մնաց ինձ փորձեմ կարևորի վրա կենտրոնանալ ոչ են հավատում երրորդությունը աստվածաշնչում երրորդությունը հստակ է գիտեք վկաների մասին մենք կանդրադառանք էս կրոնների դասընթացի մեջ իրենք չեն ընդունում երրորդությունը եւ ուսումաններն են չեն ընդունում երրորդությունը եւ շատ դեմ են խոսում եւ վկաների այդ հիմնական փաստակներից մեկը նաև որ բառը չկա երրորդություն աստվածաշնչում եւ ճիշտ են ասում որ չկա բայց շատ բառեր չկա բայց գաղափարը կա այսինքն երրորդություն բառը հետագայում աստվածաբանական տերմին որպես ներմուծվել է աստվածաբանության մեջ բայց բառը չկա քի նշանակում հովանդակությունը չկա բայց երրորդություն աստվածաշնչում եւ հայրը ворդին եւ սուրբ ոքին ի հրամեք աստված 3 անձ 1 էություն սա նիկեական հավատքի հանգանակն է որ յուրական չուրջ ճշմարիտ եկեղեցին ընդունում ասա եւ մենք նույնպես ընդունում ենք մուսլմանները երրորդությունը համարում են մեծագույն շեղում եւ եւ իրենց սուրբ գրքում Ղուրանում բազմաթիվ հատվածներ կան որ խոսում են երրորդության դեմ Հրկության ճանապարհի մասին խոսեցինք, դա հնազանդությունն է իսլամը, իսլամ հնազանդություն իսլամ, Աստուծո կամքին, immediate շատ ճարտագրապաշտներ են համնախասահմանության հավատացող, Աստված կամենա, եսպես կլինի Աստուծոս։ Եսպես կլինի ավելի շատ ա, մարդու ազատ կամքը, այդպեսի դեր չեն տալիս մարդու ազատ կամքին։ Եվ ամենաշատ տարածված բառը, որ ովքեր մուսուլմանների հետ շփում են ունեցել, այդ բառը լսած կլինեն, 인շալլա նշանակում է, եթե Օծված Ամենա։ Հսա այն ասյուման ընդդատ եւ դա էլ ծյցա տալիս, որ այդպես մարթու կամքից իրանք ուսությունները նենց են, նենց են մարթուն մատություն, որ մարթու կամքից շատ բան կախված չի։ Իհարկե դու պիտի անես քո բաժինը բայց աստված ոնց կամենա այդպես կլինի։ Քրիստոնեության մեջ էլ կան այսպիսի ծայրահեղություններ, որ այսպես դեվաթապ են անում մարդուն, ասում են, պայքարես չպայքարես։ Ինչպես որ աստված ուզի այդպես էլ լինելու, մենք հասկանում ենք, որ սրանը մեջ կա ճշմարտություն, բայց ամբողջական ճշմարտությունը չի։ Աստծու ակամքը պիտի, պիտի պիտի հանդիպի մեր հնազանդությանը։ Եվ մեր ջանկին, եւ այդ ժամանակ աստծու շնորհք ու մեր ջանկը միասին գուցե մեր ջանկը 100% լինի, աստծու այդպես շատ հարաբերական եմ ասում, ասում եմ աստծու քնորթե 99% լինի, բայց ը առանց քո կամքի առանց քո ջանկի աստված քեզ օրինակ երբեք չի փրկի։ Եթե դու ջանկ չանես, եթե դու չաշխարես, աստված երբեք քեզ չի փրկի, դեւին կուզումա որ Իսլամ բուներ կան, تابուները ինգիտակարանից շատ تابուներ, تابում դ արգելված բաներն են, օրինակ այդ կենթաների որոշակի կենթաների միսը վանթուիլատրելիա օտելը, մուսմաների մոտ ալկոհոլն արգելված, սաղամոլությունն ընդունված չի, ես պես ըսում եմ շատ ճիշտ բարոյական բաներ կան, բայց նաև ցավալիա որ այս մարտիկ ամենակարևոր հարցում քրկության հարցում ֆալվել են եւ մուհամեդի մուհամեդի փոխանցածին հավատալով գնատանալ բ չէ քրկվելու որտեւ Տեր Հիսուս ասեց որ ինձանից բացի ուրիշ ճանապարհ չկա շատ է ակրկիր է որ Հիսուսի մասին բাবականին գրված է օրինակ մուհամեդի Մոր մասին շատ բան ճանչունենք, իր ծնողները շատ վաղ տարիքում իր փոքր ժամանակ մահանում են, բայց Հիսուսի մոր մասին մի ամբողջ գլուխ կա ուրան։ Եվ Մարիամի մասին, եւ գույսից ծնվելու մասին, եւ այդ հրաշքի մասին, եւ իներևի թե Տեր Հիսուսի մասին ավելի շատ շատ գاگերած, քան թե որևէ մեկի մասին, այս խորանում։ Այն եւ եսอัลմանի չով հանդերց ասել որ Մուհամեդը ավելի մեծ մարգարեա օրինակ, انا վերתי ու մո բանakan չի, սա ուղղակի նյութ եմ տալիս, իրանց ոչ թե բանավիճելու համար, այլ հարցեր տալու, այսինքն դու կարək շատ հագիստ հարցեր տակ։ Օրինակ, եթե Մուհամեդի ավելի մեծ մարկալիա, օրինակ, ինչու Հիսուսի ծնունդը այսքան կարևորվում է Ղուրանի մեջ, բայց Մուհամեդի ծնունդը այդքան չի կարևորվում։ Հիսուսի վերադարձը կարևորվում է, Մուհամեդինը չի կարևորվում։ Սա պիտի շատ հետաքրքիր բաժեր կա, որ կարելի է ուղղակի հարցերի տեսքով ա փորձել մարթուն մտածել տալ դրամասին մաս, հակասություններ եւ անճշտություններ կան սրանց մասին խոսեցինք էսկզբում օրինակ մուհամեդը շատ հիացած էր հյրաների հավatկով եւ Ղուրանում գրվումա դրա մասին ինքը կարծես թե ընդհացքում գրելա Եվ հետո, երբ որ մի հрьяքին իր ընդունավորումա իրեն եւ իր ընկերներին Գարի Գարանմսի հետ այդպես թույնա փառնում, իրականে ինքը շատ քիչ հատում չի մահանում, բայց հասկ, դրանից հետո ապելությունն է գալիս հрьяաների հանդեպ։ Այսինքն, եթե ինքը սկզբից աստծու ընդունել էր եւ փոխանցումա ժողովրդին, որ ես ժողովուրդը ընդունելի ժողովուրդ է, իր ցունավորումից հետո ասումա, որ թե արդեն ընդունելի ժողովուրդ չի, ապելի ժողովուրդը արդեն հասկանում ենք, որ Առաջին էր, կամ առաջին աստուց չէր կամ երկրորդ աստուց չէր կամ ընդհանրապես զգլված կա աստուցն է շնչված չի։ Ամ այդպեսի շատ օրինակներ կան, որոնք հիմա ժամանակից չի հերիքում, որ բոլորին անդրադառնամ, որոնք խոսում են հենց ուրանի հակասությունների մասին։ Իսլամը ունի քանի ուղություն ունի հիմնական ուղություններ նաեւ օրինակ իհարկե նորա մասը չեմ կարա հիմա անդրադառնամ անդրադառնո վիեմ անում սա խոսենք ցունիների մասին եւ ցունիները նրանք էին ովքեր շարունակում էին, այսինքն՝ բնդում էին Մուհամեդից Մում հետո, որ նրա շարունակողը պիտի լինի նրա մտերիմներից մեկը։ Իրանից հետո շարունակեցին խալիֆները, խալիֆները են կոչվում և նրանք մշակեցին Շարյան, որը իրենց կրոնն է, և այհդ եկան Շարիայի 4 հիմքերը, որոնք իսլամի 4 դրոսներն էին։ Այդ Ղուրանը, ហាդիթը, իսլամական սովորությունները, իջման, մուսուլմանական համայնքի համոձայնագիրը եւ քյասը համանմանության ղիրառումը մեծամասնությունն գրեթ է գրեթե իսլամ ծառանոգ մարտկաց 90% -ը այս ուղությունն է կազմում՝ մյուս խումբը շիաներն են, որոնք մուհամեդի (հասայ) ալիի հետևորդներն են, իրենք ասեցին, որ պիտի ինքը լինի առաջնորդը։ Իրանց ասում են ավելի շատ առանձնացողներ կամ խնարիջներ։ Ալին, այսինքն Ալիից առանձնացան խարիջները, հետո այդ խարիջները Ալիին սփանում են։ Մի խոսքով, այսպես շիաների ողությունը մեծ շատ ճանաչտա Պարսկաստանից, Պարսկաստանում են շատ տարածված, եւ եւս և մեկ ողություն, որ շատ տարածվածա, դա սունիներն են, սուֆի սուֆիներն են, կներեք, սուֆիները որոնք ավելի շատ միստիկ, միստիկ էսպես մուսուլմանությունն է եւ կան բահայիները, որոնք առանձին ուղություն են Իրանում 19-րդ դարում մի մարդ հայտնվեց, որը իրեն փոխում էր հավատքի դարփաս այսովս կով էս ուղությունների մասին հիմնական ուղությունները մեջ շատ բան չեն տա, իսլամի մասին հիմնական տեղեկությունները փորձեց այս կարճ դասի մեջ փոխանցել Իսլամը օնփոփեն, որ չա տակատագրապաշտության հավատքը բազմագնությունը ընդունում են, կրկությունը փորձում են վաստակել իրենց գործերով, մերկերից ազատված լինելու հարցը միջայլայելով կարծում եմ մուսուլմանության ազդեցությունն է նաև այ հայ, հայ հայկ, հայկական քրիստոնեության վրա որ ասում են մենք ինչ իմանանք մենք կնենվենք թե չէ ինչեվ չկանգնենք դատաստանի օրը չենք կարա իմանանք մեր մեղքերը ներվել են թե չէ սա մուսուլմանությունից է գալիս ծամուսուլմաների խոսքերն են ասում են մինչեվ չկանգնենք դատաստանի մենք չենք կարող չկարող իմանալ քրկված ենք թե ոչ աստվածաշունչը ճիշտ հակառակն է ասում աստվածաշունչը ասում է հոգին քո մեջ վկայություն է տալիս որ դու նրանes պատկան որովհետև դու եթե ունես հավատք Ոմեջ կա այդ վկայությունը։ Դու գիտես, որ դու հավատում ես Քրիստոսին, դու գիտես, որ դու յանք ես անում Քրիստոսի ասածով ապրելու։ Ոokin կոմեջ վկայություն ա տալիս, որ դու իրեն ես պատկան։ Եվ սա է, পিডյուս ադի դինենք, այս մուսուլմանությունից, մուսուլմանությունից մենք վերցրել ենք աչքի ու լունկը, մուսուլմանությունից վերցրել ենք սնահավատությունը, մուսուլմանությունից վերցրել ենք ժողության հանդեպը ստահճ լինելու կերծ խոնարությունը, այսպես Պատգայստու մեք չէ ինչ խոնարհ հնչում։ Ո՞վ կարա ասի, որ դրկված ես։ Ո՞վ կարա ասի։ Աստված ասում է՝ դու կարաս իմանաս, դու կրկված ես, թե ո՞չ։ Դու չես կարա իմանաս մինչև վերջ հավատարիմ կմնաս, թե ո՞չ դու պետք է Աստծու ողորմությունը հուսացած լինես, բայց դու կարաս իմանաս, այսօր դու հավատո՞ւմ ես Քրիստոսին։ Այսօր որ քո կյանքը ընդհատվի, դու ես գնալու։ Դու կարաս իմանաս, որ օդեթև քո մեջ Սուրբ ոգին ա բնակվում, եթե դու հավատացել ես Քրիստոսին եւ մուսլմանները հավիտենական կյանքի խոստմանը բնականաբար, քանի որ վստահություն չունեն, նաև հավիտենական կյանքի հարցում չեն կարող վստահություն ունենալ, այս խոստումը չեն կարող ընդունել եւ հույս ունեն, բայց այդ հույսը իրաց գործերի հետ են կապում, այլ ոչ թե մեղքերի ներման հետ բայց չի մեծանում են օրինակ Ղաբայի այդ մեծ առանցը հաստոմա գրապաշտության իդենց ղուլանը հակաստուններա ողնակում եւ ինչու է ասում իդենց աշտած աստված մեր աստված չի որովհետեւ մեր աստված ասաց հավատքը տարածեք ամբողջ աշխարհով։ Մեկ ասաց ես ձեզ ուղարկում եմ որպես ղառներ գայլերի մեջ։ Տեր Հիսուսի խոսքերն ենそれք եւ գնացեք, ես ձեզ հետ կլինեմ եւ մենք գիտենք որ առաքյալները Զենկով չգնացին այլ իրենք շատ ժամանակ կոտորվեցին, փալածվեցին, սփանվեցին Քրիստոսի բարի դուրը մարդկանց փոխանցելու համար։ Դեսեք, քրիստոնեական Աստված լրիվ այլ մտեցում է ցույց տալիս, իսկ մուսուլմանության Աստված հակառակը, ասում եմ վերցրեք Սուրը եւ ամբողջ աշխարհը սրով վարցրեք մուսուլման, իրենց ճակերտavor ճշմարիտ հավատքը παραձելով մարդկանց մեջ։ Եվ մեծագույն տարբերություններից մեկը, եթե դուք միայն փորձեք ուսումնասիրել, թե ինչ է իրենից ներկայացնում ուսիմանտը, այդ երանության կյանքը ինքը մարմնավոր հաճույքների, այս երկրային մարմնավոր հաճույքների վայր է, որը բացարձակապես աստվածաշնչի ներկայացրած դրախտը չի։ Այսինքն ավելի շատ տեսնում ենք, որ Մուհամեդը իր սեփական պատկերացումները փոխանցել է Ղուրանի միջոցով Ժողովրդին, եւ այս մեծական marked կումբը, որ կոչվում է մուսուլմաններ, պատաստանի օրը անակնկալի են գալու։ Եվ այս դասի նպատակը նաեւ որ մենք ճանոթանանք եւ նաեւ ամեն անգամ հիշենք, որ աղոթենք իրենց համար, որովհետեւ Աստված սիրում է յուղական ջուր մարդ ու այդ տվում նաև մուսուլմաններին, այդ տվում նաև ամենավատ մակդանց։ Եվ ուզում է որ ու իրանք դարցի կան ու փրկվեն։ Իսկ ես մի բան գիտեմ Աստվածաշնչից, որ ըստի մարտը դարցի գա իրամուր աղօթքի պետք։ Եվ եկեք առաջարկում եմ կաննենք այս եւ այսօր հաճուկ աղօթենք այս գրոնի հետևորդների ապաշխարության եւ դարցի գալու համար։ Օրшнял Աստված ահա է մեծականակ բազմությունը որոնք ասում են, որ հավատում են քեզ բայց իրենց սրտում հավատում են ղուրանի ներկայացած աստծուն աղոթում ենք մենք իրենց համար եւ որպես կո եկեղեցի, որպես կո զավակներ, որպես Քրիստոսով լուսավորված մարդիկ մենք սընտրում ենք, որ ներես իրենց մեղքերը ներես այդ մեծ մոլորությունը որ շատերին ուղակի հնակընկալիա վերելու դատաստանի օրը այո մենք հավատում ենք քո խոսքերին որ ասելես ուրիշ մեկով չկա փրկություն դու ասելես Տեր որն դու ես միակ ճանապարը ճշմարտության եւ կյանք եւ ոչ ոչ հօրմոթ չի գնում եթե ոչ քեզանով որնial աստված աղոթում ենք որ հայտնվես Թե քուս քեզ չի ճանաչող բայց քո անունը կանչող այդ մարդկանց այն մարդկանց օն թվումա թե քեզ են կանչում դու հայտնվես իրանք լսես մեր բարեխոսությունը չնայես իրանք մեղքերին չնայես իրենց մոլորությանը չնայես կրապաշտություններին չնայես անգամ այն հայհոյությանը որ ողորթու դեմ կ սուրբ երրորդության դեմ անում են իրանք այլ մեր աղաչանքը լսես եւ շատ մուսուլմանների կյանքում ինչպես որ կան վկայություններ բազմաթիվ որ երազով ես հայտնվում, տեսილքով ես հայտնվում, որ մոսկվանց վկայությունների միջոցով ես գալիս իրենց կյանք այդ վեստեր, այս աղօթքն էլ դուք մի միջոց լինի մի կամուրջ լինի ուր աշխարհով մեկ շատ մուսուլմաններ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ աստված հավատանքով որդուն Տեր Հիսուս Քրիստոսին, Նրա զոհին, Նրա հարությանը եւ մերքերի համար սաճի վրա վճառված գնին Եվ հնազանդվեն քո խոսքին, որովհետև դպչունը հավատքով է, իսկ հավատքը քո խոսքից է դեր։ Թող հավատանք քո խոսքին, բառնանք ու աշակերտները, եւ աղոթքնա մեរ, որ դուք geber բնական կերպով հայտնվես իրենց եւ հայտ եւ միջամտես իրենց կյանքերին։ Ահա, մենք որպես քո եկեղեցի այս բարեխուսությունն ենք բartzրացնում այսօր, թող քեզ լինի փառքը ու դիվը մեծառունգը։ Ագօթում խնդրում ենք Ձեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։